Ուկրաինայի ժամանակավոր պահպանման գուսարաններում լյուքս բանտախցեր են ստեղծվել, որոնք չեն զիջում միջին կարգի հյուրանոցների կամ ասենք առողջարանների մեկ սենյականոց համարներին։ Սրանք լուսավոր սենյակներ են կահավորված նորմալ մահճակալով, պահարանով, հեռուստացույցով, լողարանով, ուտելիքը տակացնելու էլեկտրական սարք կա, ինչպես նաև օդափոխիչ։ Լյուքս բանտախցերը անօրինական չեն, ինչպես բանտերում լինում են գողականների կամ հեղինակությունների համար։ Սրանք օրինական բանտախցեր են, որտեղ մնալու գինը օրը $73 է։ Կալանքի տակ գտնվող մեղադրյալները, որոնց դատավարությունը դեռ ընթացքի մեջ է, մինչ դատավճիռը կարող են մնալ այսպիսի համարներում, եթե իհարկե օրը $73 վճարելու հնարավորություն ունեն։ Օրինակի համար Հայաստանում, որտեղ մի շարք կոռուպցիոն գործեր ընթացքի մեջ են, ամբաստանյալները պիտի որ կարողանան նման գումար վճարեն, քանի որ պետությանը պատճառված բավականին մեծ գումարներ են վերադարձնում, մեծ չափի գրավ են մուծում, բայց լյուքս համարների գաղափարը ծագել է Ուկրաինայում։ Ինչու՞։ Լսենք Ուկրաինայի արդարադատության նախարար Դենիս Մալյուսկայի բացատրությունը։ Умови жахливі в абсолютній більшості слідчих ізоляторів, і вони не відповідають рішенням Європейського суду з прав людини. Ժամանակավոր պահվան մեկուսարանի բանտախցերի մեծ մասը շատ վատ վիճակում է։ Նրանք չեն համապատասխանում մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներին եւ ընդհանրապես եվրոպական չափանիշներին։ Համապատասխանաբար մեզ լրացուցիչ գումարներ են պետք բանտախցերը վերանորոգելու համար։ Սովորաբար գումարը հատկացվում է պետ բյուջեից, բայց ցավոք բյուջեի միջոցները չեն բավարարում անգամ ուսուցիչների եւ բժիշկների արժանապատիվ աշխատավարձի, ինչպես նաեւ թոշակների համար, ասել է նա։ Լյուքս բանտախցերի օրավարձի գումարները օգտագործվելու են ժամանակավոր պահվան մեկուսարանի բանտախցերը վերանորոգելու համար։ Եվ ոչ միայն, արդեն դատապարտված բանտարկյալների խցերը նույնպես վերանորոգվում են այդ գումարներով։ Բանտարկյալ Դանիլ. Ну, здесь грибов был создан, ну, очень вот туалет даже был неудобный вообще. Да, այստեղ սունկ էր աճում, զուգարանը շատ անհարմար էր, խցում մութ էր, ահա ադմինիստրացիան վերանորոգել է, փառք Աստծո քիչ թե շատ արդեն լավ է, նույնիսկ զուգարան գնալն է հարմար, մանրուք է, բայց հաճելի է, նույնիսկ սեղան կա, խցում ավելի շատ տեղ է բացվել։ Ուկրաինայում բոլորը չէ, որ ողջունում են լյուքս բանտախցեր ստեղծելու գաղափարը։ Amnesty International Ukraine կազմակերպության ղեկավար Օքսանա Պոկալչուկը ասել է, թե արդարադատությունը չպետք է կոմերցիոն լինի։ Իշխանությունները պարտավոր են պաշտպանելու մարդու իրավունքները բոլորի եւ յուրաքանչյուրի համար, անկախ նրանից, թե արդյոք մարդը ընդունակ է վճարելու նման ծառայության համար թե ոչ։ Reuters-ին տված հարցազրույցում ասել է իրավապաշտպանը. Արդարադատության նախարարը քննադատությունը չի ընդունել, ասելով, թե դա նույնն է, որ ասես բոլոր կալանավորները պետք է պահվեն վատ պայմաններում։ Միացյալ Նահանգների 2019 թվականի զեկույցում նշված էր, որ Ուկրաինայի մեկուսարանում պայմանները վատն են եւ երբեմն լուրջ սպառնալիք են հանդիսանում կալանավորների կյանքի եւ առողջության համար։